Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում է ֆրանսահայ միասին համահայկական հարթակի հիմնադիր Վարդան Գաբրիելյանը։ Պարոն Գաբրիելյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Գաբրիելյան, նախ խոսենք այն հարթակի մասին, որ ստեղծել եք, ինչ նպատակով է եւ որն է համահայկական, այսպես գաղափարի ստեղծման հայերին մեկ հարթակում տեսնելու նպատակը, ցանկությունը։ Շնորհակալ եմ հրավերի համար, ուրեմն տեսեք, միասինը ստեղծված է ոչ թե տեսական ինչ-որ սիրուն գենացային խոսքերի շուրջ, որովհետեւ մենք միասնական լինենք, մենք լավ լինենք եւ այլն։ Ինքը գործողությունների արդյունք է եւ գործողությունների շղթա է։ Հայկական հարթակ է, ոնց որ սոցիալական հարթակները կան մեզ բոլորիս ծանոթ, հայկական տարբերակն է, բայց ուժեղ, այսինքն ոչ թե որովհետեւ մենք հայկական բան ենք ստեղծել, թույլ բան ենք ստեղծել, չէ, ընդհակառակը ստեղծել ենք ավելի լավը բազմաթիվ առումներով, քան հանրահայտ այդ հսկա հարթակները։ Նպատակը այն չէ, որ մենք բոլորս միասին մտածենք նույն բանը, անենք նույն բանը, այլ բեղենք հայկական տաղանդը աշխարհով մեկ, Հայաստանում կամ Սփյուռքում, գտնենք հայերին, ովքեր ուզում են, ասենք, առնչվել Հայաստանի հետ, գտնել այդ հայերին, ովքեր ժամանակի պատճառով, հերավորության պատճառով կամ ծնողների ոչ թրթումի պատճառով դուրս է մնացել գորիզային հայկական միջավայրներից, բացահայտել ու թեմ հանդիման հանել, ալգորիթմները դրա համար են մեր մոտ շատ կարևոր, թեմ հանդիման ենք հանում այն համախոհ հայերին, այսինքն համախոհը ինչ է նշանակում, նույն հոբիները ունեցող, նույն բիզնեսները ունեցող, նույն մտավորական կամ մասնագիտական կամ ակադեմիական հետաքրքրություններ ունեցող հայերին, որտեղ մենք իրար չենք գտնում։ Ես չգիտեմ ով կա Մարսելում, որ ինձ նաև հաճելի է ու օգտակար որպես հայ մարդ, ում հետ ես կարողանամ շփվել, հաղորդակցվել։ Ես չգիտեմ ով կա Ուրուգվայում, ես չգիտեմ ով կա Բուլղարիայում, ու մենք ընդհանրապես չգիտենք ով կա որտեղ։ Չգիտենք ոչ պետությունը, ոչ եկեղեցիները, ոչ կուսակցությունները, ոչ միությունները։ Ամեն մարդ գիտի իր սահմանների միջավայրի սահմաններում, իր շրջակիցի մեջ, բայց դրանից անտին չենք ասում ով կա թեր հայ։ Այսինքն կներեք, նպատակը նախ տեղեկանալ հայության ամբողջ ներուժի, ռեսուրսի մասին, հետո այդ ռեսուրսով որոշակի ծրագրեր, գաղափարներ իրագործել։ Մոտավորապես այդպես, նախ բեղել, ինչպես դուք ասեցիք, թե որտեղ հայ կա, ինչ տաղանդներ, ինչ մասնագիտություններ, հետո ալգորիթմներով, որտեղ մենք լուրջ խնդիր ունենք, ոչ թե միայն հայերս, ընդհանրապես մարդիկ սոցցանցերի վրա, պետք է փնտրել ինչ-որ մարդու ունենալ իր անունը, իր պաշտոնը եւ հասանելի դառնալ իրան։ Մենք բոլորովին այլ դայել ունենք, բայց նաեւ առավել ուժեղ գործիք ունենք, որը կայանում է մեր ալգորիթմերի շնորհիվ ծեր եւ իմ միջև երկու անծանոթներ 2 րոպե առաջ մենք կարող է լրագրողական, տնտեսական, բիզնես կամ մասնագիտական նույն հետաքրքրությունները ունենանք, բայց իրար չգտնենք կյանքում, ալգորիթմները մեզ դեմ հանդիման հանեն։ Սա է միասինի ուժերից մեկը։ Բայց բնականաբար մենք ունենք կեր խնդիրներ, այսինքն առաջինը, որ ինձ սրտից խոսում է, մեր որակի անկումն է, այսինքն դա ոչ թե արժեքային համակարգի, փոխհարաբերությունների, հավիախառն կրառումների, անմագարտակ կրառումների, խոսքս հարթակների վրա եղած իրավիճակի մասին է։ Իրական կյանքում մենք ավելի լուրջ ենք, մի քիչ ավելի զուսպ ենք, քան հարթակների վրա։ Մեզ ամոթ է սա, իսկապես ամոթ է եւ հատկապես որ տեսնում եմ, որ կանայք են առաջնատարը այդ զզվելի կրառումներին, ամոթ է, իրոք ամոթ է, բայց ինչ անենք դրա դեմ։ Կներեք, ես ճիշտ եմ հասկանում ձեր ասածից, որ հիմա մենք ունենք օրինակ Facebook-յան հարթակ, դրան զուգահեռ կամ դրա համանման մի հարթակ է լինելու սա, որտեղ հայկական, զուտ հայկական տիրույթ է լինելու։ Այո, ճիշտ է։ Եվ այդ տիրույթում մենք ուզում ենք հարկանքը ոչ թե բարդացրել, որտեղ բարդացրելու բան չունենք, ուղղակի խրախուսենք։ Մենք ոնց ենք խրախուսում։ Եթե դուք ունեք հետաքրքիր, որակյալ, վերլուծական, տեղեկատվական կրառումներ, մենք ցեզ տալիս ենք ավելի տեղ 2-3 անգամ նույն օրվա ընթացքում, ուրեմն ավելի տեսանելի ենք դարձնում ոչ միայն ծեր ընկերների շրջանակում, այլ նաև ծեր ընկերներից դուրս
նայած թե ինչի մասին եք խոսում, եթե խոսում եք տնտեսական նյութի մասին կամ մարզական նյութի մասին, դուք կապնվում եք ալգորիթմներով այն մարդկանց հետ, ովքեր էլի ունեն մարզական կամ տնտեսական հետաքրքրություններ, այսինքն դուք առանց գովազդ միացնելու հասանելի եք դառնում այն մարդկանց, ովքեր սկզբունքով պետք է որ հետաքրքրված լինեն ձեր գրառումներով։ Իսկ այն անորակ գրառումները, որտեղ մենք խոսքի ազատության, բացարձակ ազատության հետ ենք, այնքան ադեն, որ չենք գնում մեր կանոնների դեմ։ Հիմա արդեն կա գործարկված այդ հարթակը, թե դեռ աշխատանքային process-ում է։ Չէ, մենք գործարկել ենք, մենք արդեն ունենք մի քանի հազար օգտատեր եւ մենք ամսի 27-ին, մարտի 27-ին պաշտոնապես թողարկումն ենք հրճակում միասինի Երևանից։ Դրա համար էլ եկել եմ Երևան։ Մենք ունենք օգտատերեր, բայց մենք ունենք այս փուլի ավարտված պատետ, աշխատող պատետ, բայց մենք ունենալու ենք ամեն մի նոր շաբաթ, ամեն մի նոր ամիս նոր գործառույթներ, որ կամ պատրաստել ենք արդեն ու չենք թողարկում առաջի փուլում, կամ պատրաստման ընթացքի մեջ են։ Տեսեք, Facebook-ը հիշեցիք, մենք ունենք եւ ասեցիք, որ Facebook-ի նման, բայց մենք ունենք Facebook-ից կարող է զարմանալի թվի, որ մենք այնքան փոքր ենք ու Facebook-ը այնքան հսկա, ոնց կարող ենք ավելի լավը լինել, բայց արել ենք այնպես, որ ավելի լավը լինի իր բազմաթիվ ֆունկցիաներով, գործառույթներով, հետաքրքիր բոլոր տարիքների համար։ Մենք ի վերջո հանդիպումների ոչ թե աղջիկ տղա dating app հասկացողությամբ հանդիպումների կայք ենք, դա էլ է շատ կարևոր նկատի պետք է առնել, որտեղ Սփյուռքում գիտեք, խնդիր ունենք մենք մեր երեխաներին հայ դղու, հայ աղջիկա հանդիպացնելու հետ։ Ուրեմն մենք բերում ենք այդ լուծումներ, ոչ թե միայն սփյուռքահայերի համար, ասենք հայաստանցիք ուղարկում են իրանց երեխան Սորբոն կամ Օքսֆորդ, բայց այդ երեխան կյանքի բերումով սիրահարվում է ֆրանսիացիի հետ կամ թեկուզ արաբի հետ, աֆրիկացիի հետ եւ իսպանացիի հետ, եւ ծնողները ասում են մենք ուզում ենք հայ վերցնել հասկացողությունը սիրուն չի, բայց ամուսնանալ կամ ընկերություն անել։ Մենք միջավայր ենք ստեղծում, որովհետեւ թե հայաստանցին դուրս գնացող, թե սփյուռքահայը, որ ապրում է հերավորությունների վրա, ժամանակ չունի, կարողանա, որտեղ այսօր ինտերնետը բազմաթիվ հարցեր է լուծում, որքան որ տարօրինակ թվի, լուծում է այդ նմանատիպ հարցերը։ Որոշակի թիվ օգտատերերը որքան են ձեր հարթակի։ Չթողարկված եւ մարքեթինգ չարված պայմաններում մենք ընդամենը 4200 օգտատեր ունենք, որը սկզբնական թվի համար շատ լավ թիվ է, բայց մենք ուզում ենք հասնել 1 միլիոն հայի 3 տարիների ընթացքում։ Հիմա ինչ այս փուլում ինչի վրա եք աշխատում, հիմնական շեշտը ինչի վրա է դրված։ Մենք հիմա աշխատում ենք ճիշտն ասած ոչ թե պրոդուկտի վրա, այսինքն պրոդուկտի վրա դասնյակներով մարդիկ, 2 դասնյակ մարդիկ աշխատում են ամեն օր, շաբաթը 6 օր։ Մենք 5 օր ենք աշխատում, բայց ռիթմը արագացնելու համար 6 օր ենք հիմա աշխատում, բայց հիմա աշխատում ենք ավելի ներդրումային ծրագրի վրա, որովհետև մեր պրոյեկտը նաև ներդրումային ծրագիր է, բիզնես ծրագիր է, բնականաբար այսօր գիտեք, երեք եթե պետրոլն էր աշխարհի վրա իշխող բնակավարը, այսօր ինտերնետային ցանցերն են, խանութներն են եւ այլն։ Մենք մտել ենք այդ ոլորտը եւ ներկայացնում ենք investment ներդրումային շատ հետաքրքիր ծրագիր ու տապանցում ենք տարբեր երկրներ, այսինքն միասին լինելու է հայերի համար աշխարհով մեկ, բայց մենք նույն գործիքը վաճառելու ենք ուկրաինացիներին, ալբանացիներին, հույներին, լիբանանցիներին։ Ամեն մեկը իր ազգային կոնտենտն է ունենալու։ Ամեն մեկը իր միասինն է ունենալու, տարբեր անունների տակ, բայց powered by միասին, մոտորը ինքը մնում է միասինը եւ միասին։ Կներեք, հենց անվանումը այդպես է, միասին, հա, ինչպես է։ Այո, միասին։ Մենք մտնել ենք միասին, գրի ինձ միասինում։ Զանգի միասինում։ Մենք ունենք զանգեր, WhatsApp-ի, Viber-ի նման, տեսազանգեր, խոսազանգեր, հերազանգեր եւ չարխիվացվող, այսինքն լրիվ անվտանգային դրույթի մեջ ապահովված եւ նայենք ունենք, որ ասում էի Facebook-ից ավելի որոշ առումներով ավելի լավն ենք messaging-ի մեջ, եթե մենք գրում ենք 6 հոգով դուք հայերեն, ես ֆրանսերեն, մյուսը արաբերեն, մյուսը չինարեն, մյուսը ռուսերեն, մյուսը անգլերեն, բոլորս անմիջապես ստանում ենք
քիչ առաջ տաքսում էինք այդ փորձարկումը անում, այսինքն իսկական ոչ թե փորձարկում, ուղղակի խոսում էինք մարդու հետ, որ ֆրանսերեն էր գրում, Քրիստինան, որ մեր համահիմնադիրն է, ինքը ստանում էր ֆրանսերեն, բայց կարդում էր հայերենով, որովհետև ինքը ֆրանսերենի չի տիրապետում, եւ սպոնտանեոս ձևով է լինում այդ տարգմանությունը, որ ոչ մեկ համագարկ չունի բացի WeChat-ից։ Պարոն Գաբրելյան, ես հասկանում եմ, որ նաև այս հարթակի ստեղծման համար հիմք է ծառայել Սփյուռքում որոշակի խնդիրների առկայության այսպես գիտակցումը եւ հասկացել եք, որ Սփյուռքի մեր հայրենակիցները միմյանց հետ կապվելու եւ նաև հայ մնալու խնդիր ունեն։ Նաև դուք Սփյուռքից եք, կուզենամ մի քիչ նաև խոսենք Սփյուռքի այդ խնդիրներից։ Այս պահին Սփյուռքի համար մեկ խնդիրը որն է եւ արդյոք Մայր Հայաստանի հետ կապը վերջին տարիներին ավելի ամրացել է, թե ավելի սառել է, որովհետեւ կային հարցեր, որոնք մինչ այս վերջի 6-7 տարիները մենք սպասում ենք Սփյուռքի արձագանքին, որտեղ այդ հարցերը միշտ Սփյուռքն էր բարձրաձայնում, Արցախի հարցը, ցեղասպանության հարցը։ Հիմա կարծեք թե այս թեմաները չկան եւ Սփյուռքի այդ ներուժը դեռ հայտնի չի, ինչի վրա է ծախսվում, ինչի համար է հիմա ներուժը ծառայում։ Այս առումով կուզենամ ձեր տեսակետը լսել։ Տեսեք, Սփյուռքը մի հատ մարմին չի։ Սփյուռքի մեջ կան կուսակցություններ, որոնց մեջ առաջի հերթին դաշնակցությունը որպես գերաշխող եւ հայ-տյատի գրասենյակներով Բրյուսելում, Վաշինգտոնում եւ այլ վայրերում ինք կատարում է իրան վերապահված կամ իր կողմից ստացված գործունեությունը։ Ունենք աշխարհում մեկ տարածված եւ դաշնակցության կողքին կան նաեւ մարզական, սկաուտական, գրտական, այսինքն տարբեր գազམ་ագերբություններ։ Կա բարեգործականը իր հոյակապ ստանցով, որ աշխարհով մեկ մինչև Ռումինիա, մինչև Բուլղարիա, որտեղ որ շատ մարդ չի հետաքրքրվում Բուլղարիայով, բայց բարեգործականը զբաղվում է։ Կան տեղական մարմիններ, կան եկեղեցիները, կան դպրոցները, կան Սփյուռքը այս բոլորն է, բայց միահամուր կամ միանձնյա չի եւ միացյալ չի, որովհետեւ քննարկումները, brainstorming-ները, մտքի արծարծումը, հանդիպումները, նայած թե ինչ համայնքների մասին ենք խոսում, օրինակ համար Ֆրանսիայում, որտեղ ես բնակվում եմ, կա որոշ համերաշխություն, նույնիսկ 20-30 տարի առաջվա իրարամերժ ուժերը հիմա նստում են մեկ սեղանի շուրջ ու կազմում են մեկ խորհուրդ։ Դա լավ երևույթ է, բայց այդ երևույթը ինչ արդյունք է բերում գործնականում համայնքի ուժեղացման, աշխուժացման մեջ, դա այլ հարց է։ Բայց ուզում եմ ասել, մեկ հասկացողություն չկա Սփյուռքում եւ այս Սփյուռքը չի աշխատում օրագարկերով։ Ոնց որ ասեցի, կուսակցությունները հիմնականում դաշնակցությունը, եկեղեցիները, հիմնականում առաքելական եկեղեցին եւ այլն ունեն իրանց մարդահրավերները, իրանց կողմից։ Ուրեմն Սփյուռքը պետք է ճիշտ հասկանալ եւ ընկալել, որ մեկ մարմին չէ, մեկ խորհուրդ չէ, որը որոշում է եւ սփռվում է այդ որոշումը բոլոր համայնքների վրա եւ ուժերի վրա, այդպես չէ։ Այսօր Հայաստանը պետք է դիտել Սփյուռք Հայաստան հարաբերությունները 30-35 տարվա կդրվածքով, սովետից հետո աշխուժացում, սերի բռնկում, այսինքն սերը միշտ կար հայրենիքի նկատմամբ, բայց առիթ դռները բացվեցին, որպեսզի մարդիկ կան, բիզնեսով զբաղվեն, բարեգործություն անեն, Արցախյան պատերազմի մասնակցեն, կամ էլ դրանից առաջ երկրաշարժին օգնեն, այդ բոլորը ուժեղացրեց գործնական հարաբերությունները Սփյուռքի, երբեմն ի վնասը Սփյուռքին, այսինքն Սփյուռքը իր ռեսուրսների մեծ բաժինը տրամադրեց Հայաստանին, որտեղ Սփյուռքը ինքն էլ իր կարիքներն ունի։ Այնինչ պատահեց 2018-ին շատ լավ առիթ էր եւ պաստորեն շատերը ոմանք, որովհետև նոր շունչի կարիք ունեին, ոմանք, որովհետև նոր խոստումներից այսպես գրավված եւ հմայված, ոմանք, որովհետև նախկին իշխանավորներից հոգնած կամ անարդարություններու իդես այսպես փոփոխություն պահանջող, ուրեմն 2018-ը շատ դրական ալիք էր շատերի համար, բայց 2018-ին հետևեց թե ներքին քաղաքական, թե իշխանական, պետական գործառույթների այսպես անվստահությունը որոշ մարդկանց մոտ, շատերի մոտ եւ նաեւ խոստումների չհարգումը։
Այսինքն այնինչ որ սпасելի էր, չիրականացավ, մեծավ massամբ։ Եվ եկավ Արցախյան պատերազմը, եկավ արհավիրքը, եկավ հետո երեխաների մահը, եկավ հողերի բռնակրավումը, այսինքն այս բոլորը արդեն շոկի եւ եկավ ի վերջո Արցախի դադարումը։ Այս 30 տարվա ելևէջները հասցրեցին հոգնածության, նույնիսկ հուսախաբության, եւ այսօր Սփյուռքը իր դարբեր գազմերով, ուժերով ինք պատրաստ վիճակի մեջ է տալու, ծառայելու, նույնիսկ այդ ստրես շոկից դեռ դուրս չի եկել։ Կամած երևի, բայց դուրս չի եկել։ Մանավանդ որ հիմա լսում ենք համացայնակրերի մասին, որոնք անհստակ են։ Հիմա ես չեմ քննարկում համացայնակրերի դրամաբանությունը, քննարկում եմ Սփյուռքի վերաբերմունքը ցանկացած այսպես կոնցեսիոնի վերաբերյալ, այսինքն ոնց են ասում կոնցեսիոն համաձայնագրի զիջողականության նկատմամբ կարող է զիջողականությունը դրամաբանական է, բայց Սփյուռքը դա չի տեսնում առաջերտին, տեսնում է որ մենք թիրքեր ենք տալիս, ոչ անպայման զինվորական թիրքեր, բայց մեր հայրենիքի թիրքեր, վտանգում ենք հայրենիքը։ Սա է ընդհանուր զգացումը դրամատուրգությունները, այո։ Այսինքն ավելի շատ пассив են կամ անվտանգային այդ խնդիրներից ելնելով մտահոգություն ունեն եւ որևէ քայլեր ձեռնարկելու հետ կապված դեռևս որևէ բան չեն անում։ Ինչ քայլեր կարող է ձեռնարկել Սփյուռքը։ Եթե Հայաստանի մասին է խոսքը, պիտի որ իշխանությունները ասեն Սփյուռքին, մենք ձեր քայլերին սպասում ենք։ Այսինքն ազդակ հայրենիքից չկա որևէ ձևով որևէ քայլ անել Սփյուռքում։ Տեսեք, ազդակ ընդհանրապես չի եղել։ Լևոն Տեր-Պետրոսյանի օրերից մինչև Նիկոլ Փաշինյան ազդակ չի եղել։ Սփյուռքը ինքնակամ է տրվել հայրենիքին։ Երբեմն հուսախաբ լինելով էլի է տվել։ Չեմ ասում բավարար է տվել, չեմ ասում որ ակադեմիական ռեսուրսները, զինվորական ռեսուրսները, գիտական ռեսուրսները, երիտասարդական ռեսուրսները, թեկուզ մարզական ռեսուրսները, թեկուզ ֆինանսական ռեսուրսները բավարար չեն եղել, բայց շատ է տվել։ Բայց տվելը առանց հաշվի, առանց բան պահանջելու դիմացը, տվելը որտեղ սերն է հայրենիքի, որ խոսել է իր մեջ։ Հիմա հուսահատությունն է, ոնց հասկանում եմ, հուսահատված եւ նույնիսկ չգիտեն հայրենիքին այս պահին ինչ ձևով, ինչ քայլերով կարելի է օգնել, եթե անվտանգային նման խնդիրներ կան, այսինքն ուզում եմ հասկանալ տրամադրությունները դեպի որ կողմն են, ինչպես են փորձում իրավիճակը հասկանալ այնտեղ։ Գիտեք, Հայաստանի մեջ եթե լիներ ոչ բարակտում, եթե լիներ, ասենք, հստակ դիրքորոշում մեր քաղաքական բանդարգյալների նկատմամբ Բաքվում, հնարավոր է, որ լինում են բանակցություններ, որոնց մասին չի խոսվում, որտեղ պետության գործը մենք չենք կարող ամեն ինչ իմանալ։ Պատկերացնենք, որ կա, բայց պատկերացնենք, որ կա, վստահ չենք, որ կա այդպիսի քննարկում կամ բանակցություն կամ ճնշում, եթե ճնշումի տեղ ունենք դեռ։ Բայց Սփյուռքը քանի որ դա չի տեսնում, ինքը ասում է ուրեմն պետությունը ցերկերն է լվացել մեր բանդարգյալներից։ Ուրեմն սա պետության նկատմամբ, իշխանությունների նկատմամբ ժխտական լիցք է ապահովում, բերում։ Ներքին բարակտումները այսօր չկա ուժ, եթե Սփյուռքը ասում է ես այսօրվա իշխանությունների դեմ եմ, բայց ում ենք տեսնում դրա դեմ, այսինքն հույսն էլ չկա, որպեսզի ասենք 2018-ի նման, որ այս իշխանությունները վատ են, բայց ահա կտանք հերոսը, ու այդ հերոսի մենք հետևորդն ենք, մենք սադարելու ենք, այդ կայծը չկա, անհույս է ամեն ինչ։ Հայաստանի ներքին իրավիճակից, Հայաստանից է առողջացումը ձեր ասած սկսվելու, այսինքն փոփոխություններով, պառակտումը վերացնելով կարող ենք մեսիջ տալ Սփյուռքին, որ այստեղ ինչ-որ բան կարելի է ներդնել, կարելի է քայլեր անել, այս առումով ձեր ասացիք, որ անհույս է, բայց ամեն դեպքում այս առումով ինչ է։ Ես չեմ ասում, որ ինձ համար անհույս է, ես ընդհանուր դրամատրությունն եմ ասում, որ մարդիկ հույսեր չեն կապում ոչ անձերի նկատմամբ, ոչ քաղաքական ուժերի նկատմամբ, ոչ իշխանությունների նկատմամբ, դերևս նույնն էլ
կա Հայաստանում ընդանուր զգացումը որոշ մարդկանց մոտ, բայց Սփյուռքում իմ կարծիքով կարող է եւ սխալվում եմ, իմ կարծիքով անհույս վիճակ է զգացվում։ Ինչ է կարծում, այս փուլում ամեն դեպքում ո՞րն է Սփյուռքի կարևոր առաքելությունը, ինչ պետք է անեն այդ ձեր նշած այդ խնդիրների պարագայում անգամ, ո՞րն են առաջնահերթությունները, ինչ կարող է անել Սփյուռքը այս պահին, որը կարող է ինչ-որ ձևով օգնել Հայաստանին կամ ինչ-որ ձևով կոնսոլիդացվել Սփյուռքում, ո՞րն է առաջնային խնդիրը։ Նախ հեզություն եւ դրամատրություն հավաքվելու մի հատ մեծ սեղանի շուրջ, որտեղ առաջնորդներ չասեն, որ սա է մեր քարտեզը, ճանապարհային քարտեզը, այլ ասել, որ մենք մտքերի փոխանակում անենք, մի հատ հասկանանք, ճիշտ ախտաճանաչում անենք, համայնք առ համայնք, ոլորտ առ ոլորտ, Հայաստան-Սփյուռք հարաբերություններում մենք ինչ ենք ուզում, այդ գլոր սեղանը բացակայել է, եղել են կոնֆերանսներ, եղել են խորհրդաժողովներ եւ այլն, բայց այդ քննարկումը չի եղել։ Եվ այդ քննարկումը պետք է լինի հիմնական ուժերի, բայց ոչ միայն կառույցների, այսինքն բարեգործական դաշնակցություն, եկեղեցի եւ այլն, այսպես, այլ նաեւ պետք է ծնունդ տրվի, առիթ տրվի ակտիվ ուժերի, բայց հասկացող ուժերի, հայրենասեր ուժերի, բայց ադակ ուժերի համախմբման, որբեսի օրակարգ ձևավորվի։ Օդից գործը չի ծնվում, գործը ծնվում է մտքի եւ խոսքի թեկուզ բայկարի որպես ծնունդ, ներքին բայկարի, ներքին վիճարկումներու որպես ծնունդ եւ ծնվում է գործնական միասինը հենց դրա դրսևորումն է, բայց միասինը բոլորի այդպես խորհրդով շինված, սարկված գործիք չէ, այլ այն, որ մենք ենթադրել ենք, որ պետք է լինի այդ հիմնախնդիրները օդար ամուսությունների դեմ բայկարը, հայրենադարձությունը, մենք չենք անելու ծրագրեր հայրենադարձության, բայց եթե հանկարծ պետությունը որտեղի նման որոշում, կամ Ռիպետ Արմենիան որպես գազམ་ագերբություն, կամ ցանկացած փոքր գազམ་ագերբություն, Ֆրանսիայում կար AAAS անունով միություն, որը օգնում էր հայաստանցիներին, ովքեր խուսախապ են եղել Ֆրանսիա ապրելով, որտեղ թղթերի հարց ունեն, որտեղ չեն ադապտացվում եւ այլն, 5000 եվրո էին տալիս, որ վերադառնան Հայաստան, ինչ որ բան սկսեն, գոնե առաջին ծախսերը պագեն, վերադարձի ծախսեր ունենան։ Հիմա պատկերացրեք, որ այսպիսի ծրագիրների սադար պետք է կանգնել։ Ահավասիկ վերադարձը որպես մարտահրավեր, որտեղ ես հավատում եմ, ու մենք միասինում հավատում ենք, որ հայրենիքը չի պահպանվելու առանց ներգաղթի, ուժեղ ներգաղթի, չի պահպանվելու։ Հայրենիքը չի պահպանվելու առանց արտագաղթի դեմ հստակ բայկարի։ Դա երկար պլան է, որ մի քանի րոպեի մեջ չի կարող բան անել։ Հայաստանը չի պահպանվելու առանց գյուղի։ Մենք գյուղի զարգացման Marshall պլան պետք է ունենանք, որովհետեւ վերջ եկող 30 տարվա ընթացքում մենք մեր գյուղերը պահպանենք, ջոխացնենք, հաճելի դարձնենք, Սփյուռքահայը, որ մտածի կա Հայաստան ապրի, չմտածի Հյուսիսային Բողոքայի մասին, մտածի մի 30 րոպե անտին գտնվող գյուղում կամ 2 ժամ անտին գտնվող գյուղում այսօր Փարիզից հեռանում են մարդիկ, գնում են գյուղեր Ֆրանսիայում, որտեղ կյանքի որակ են ման գալիս։ Նույնը կարելի է ստեղծել այստեղ, բայց սա կարելի է ստեղծել Marshall պլանով Սփյուռքյան, որ հասկանանք, որ մենք երկող 30 տարին ենք պատրաստում, ու դրա համար ինչ ռեսուրսներ ունենք, ֆինանսական եւ այլն, մեծ խնդիր է, բայց խնդիրը սկսում է սեղանի շուրջ հավաքվելով։ Եվ այս գործում դուք, քանի որ Սփյուռքից խոսեցինք, նաև հարթակից հայաստանյան հասարակական, քաղաքական կամ որևէ ձևով աջակցություն ունեք ձեր այս գաղափարի իրագործման հետ կապված հարթակի։ Ուղիղ աջակցություն չունենք, բայց ես հանդիպել եմ Գարեգին Գատոյգոսին 2 տարի առաջ, որպեսզի ներկայացնեմ ծրագիրը, իր օրնությունը ստացել եմ, որտեղ հասկացել էի, ենթադրում եմ, որ լավ միտումով ենք ճամփայել։ Երկու անգամ Արամ Գատոյգոսին եմ հանդիպել, մեկը 2 շաբաթ առաջ, մեկը մի տարի առաջ, երկու անգամում էլ ինձ հայտնել է իր հովանավորությունը եւ քաչալերանքը։ Ներկայացրել եմ AGBU-ին, բարեգործականի Նյու Յորքում, ներկայացրել եմ Դաշնակցության, այսինքն ներկայացրել եմ, որ ասում եմ, խոսել եմ, ասել եմ, որ այսպիսի ծրագիր կա։
ոչ ոք չի խոչընդոտել, բոլորը ընդհանրապես աջակցել են կամ եթե չեն աջակցել, բարիերտ են մաղթել, այսինքն բոլորը հասկացել են, որ ամեն բարակայի ոչ ոք չի մտածում, որ սա քաղաքական ինչ-որ նպատակներ հետապնդող կամ ամբիցիաներ անձնական, որտեղ վարչապետ դառնալու ամբիցիա չունի հիմնադիրը, եւ ոչ էլ առաջի կարգ նստելու բան ունի, ամբիցիա ունի, այլ գործի համար, նպատակի համար, մեր ազգի համար։ Ու սա կարծեմ բոլորը հասկանում են, որ անկեղծ առաջադրանք է եւ ամենակարևորը մենք անցել ենք պետք է անել, ինչ լավ կլներ որ անեինք, այդ սահմանները անցել ենք, 4 տարի աշխատել ենք խենթի նման դժվարությամբ, դա հեշտ գործ չի, այսինքն օլիգարխի հաճույք կարող է լինել, բայց որ մենք օլիգարխ չենք, դժվարությամբ ենք հասցրել այս վիճակին, դա զոհողությունների, դժվարությունների ճանապարհով անցած գործ է, որ նաև օգտակար է, որ նաև սիրուն է եւ ամենավերջի կետը շահապեր է, այսինքն մենք նվիրատվությունների հաշվում չէ, որ եւ ուրիշի գումարների հաշվում չէ, որ մեր երազանքն ենք ուզում պայպայել, մենք առաջարկում ենք ներդրումային փաթեթներ, որբեսի մարդիկ մասնակցեն թե հայա, այսպես ասեմ, պետականամետ, որտեղ մենք պետականամետ ենք, անկախ ով է իշխանության, այսօր ով կլինի վաղը, մենք պետականամետ ենք, ու համահայկական, մենք մտածում ենք Բուլղարիայի հայության մասին, որի մասին շատ քչերն են մտածում ենք նույնիսկ Զիմբաբվեի կամ Գանայի մեջ գտնվող կամ Թայլանդում կամ Չինաստանում գտնվող աշխարհասփյուր հայության այդ փոքր համայնքների մասին, որբեսի ոչ ոք դուրս չմնա։ Մենք ստեղծել ենք հարթակ 16 լեզուներով, որբեսի լեհահայը, հունահայը, բուլղարահայը, վրացահայը, վիրահայը դուրս չմնան, եթե իրանք հայերենի չեն տիրապետում կամ միան վրացերենի է տիրապետում։ Ինքը դուրս պիտի չմնա, ոչ ոք դուրս պիտի չմնա։ Մնաց ռումաներենը թարգմանենք, որբեսի Ռումինիայի հայկական համայնքն էլ իր լեզվով, այսինքն իրա որ ասում եմ, տեղական լեզվով օգտագործի։ Ամեն ինչ արել ենք, որ խոսքից գործ անցնենք, այսօր եթե խոսում ենք միասինի մասին, նշանակում է, որ գործը արված է, բայց 10-20 տարի ասված, որքան կյանք տա մեզի եւ միասինին, նույնքան ժամանակ մենք զարգանալու տեղ ունենք։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։